շատ ցավում եմ, որ մենք փորձում ենք ստախոս իշխանությանը հետ մրցել ճշմարտացիության դաշտում։ Պետք է արձանագրեմ մի շատ կարևոր հանգամանք, որ իմ ուսանող լինելու հանգամանքով, ուղղակի որ բակալավրում սովորել եմ միջազգային հարաբերություններ ֆակուլտետում, ես մասնակցել եմ բազում կոնֆերանսների, ինչպես ՆԱՏՕ-ի միջազգային գագաթնաժողովին, ՆԱՏՕ-ի ամառային դպրոցին, այնպես էլ հայ-ադրբեջանական ֆորմատով կազմակերպված սեմինարներ, որտեղ ներգրաված են եղել ինչպես հայերի խմբեր, այսինքն ոնց է դա կատարվում, դիմում հայտ ես ներկայացնում, դիտարկում են, կանչում են հարցազրույցի, կամ ընտրում են, կամ չեն ընտրում։ Այստեղ պարզապես կար շատ անտեղին եւ մանիպուլատիվ շահարկում, որի պատասխանը բնականաբար հարգելի տիկին Կարապետյանը կստանա։ Ես պարզապես մի բան կասեմ, ինչքան իրանք ունեն ասելիք, հավատացած եղեք, 2-3 անգամ ասելիք ես ունեմ ու ունենալու եմ անպայման, եւ իմ անգամ իմ հարցազրույցներում շատ անգամ շատ տեղերում շեշտել եմ, որ ես ունեմ, այսինքն դրդումը, որ ես եղել եմ ադրբեջանագետ, որն է եղել, ես բացատրել եմ, նաեւ այդ հանգամանքով է պայմանավորված եղել, որ հասկացել եմ դաշտում մասնագետների պակաս կա, հասկացել եմ, որ մեզ համար, մեր երկրի համար պետք են այնպիսի մարդիկ, ովքեր օգտակար կլինեն հակառակորդ պետության մասին ավելի լայն տեղեկատվություն ունենալու պարագայով։ Հետևաբար իր շահարկումները հիմնականում իր ունեցած կեղծիքները թաքցնելու մասին է, իր հնարավոր համագործակցության թաքցնելու մասին է։ Իսկ ինչ ձևաչափով է պատասխան տալու, այսինքն դուք ելույթ կունենաք, կարձագանքեք, կասեք, թե օրինակ իրավական գնահատական։ Մերի ջան, ես սիրում եմ անակնկալներ անել, իսկ տիկին Կարապետյան անակնկալներ հաստատ սպասվում են։ Ես գիտեի, որ նման խոսույթ լինելու է, սպասելի էր, եւ ես անգամ իմ բոլոր իմ շրջապատում, իմ հարցազրույցներում, ելույթներում սրա մասին շատ եմ շեշտել, որ ես ունեմ նման փորձառություն եւ ոչ միակը։ Սպասենք անակնկալների, այսպես։ Տեսեք, պարոն Դավթյան, օրինակ Ռուբեն Ռուբինյանին մեղադրանքներ են հնչեցվում իր Թուրքիայում ուսանելու վերաբերյալ։ Հիմա դուք էլ որպես մասնագետ, ադրբեջանագետ բազմաթիվ նման հանդիպումներ եք ունեցել։ Հիմա ինչ տարբերություն, դուք էլ եք մասնակցել, Ռուբեն Ռուբինյանն էլ է մասնակցել։ Թույլ տվեք ձեզ ուղղել, Մերի ջան, նախ մենք չենք մեղադրում Թուրքիայում կրթություն ստանալու մեջ, մենք մեղադրում ենք այդ հետազոտական աշխատանքը հանրությունից թաքցնելու մեջ, ինչը շատ կարևոր է, երբ որ դու պաշտոն զբաղեցնող մարդ ես կամ պատգամավոր ես կամ հանրային ծառայող ես, առհասարակ, հա, պետական այր ես։ Դու պարտավոր ես հաշվետու լինել հասարակությանը եւ քո ունեցած յուրաքանչյուր ինքնակենսագրություն կլինի, դա պարզ ներկայացնել։ Պարոն Դավթյան, կներեք էլի, որ ընդմիջում եմ, այսինքն հարցը ինչի հենց կոնկրետ ձեր ասածը չձևակերպեցիք, ոչ թե չեք շփվել, այլ ինչ եք թաքուն պահում ձեր ուսումնասիրությունը, ինչու այդպես չհնչեց ձեր Որովհետև Տեսեք, չէ, տեսեք, խնդիրը ինչումն է։ Ուժայինների ներկայացուցիչներին հանդիպել, ֆիքսել իրենց, ինչ որ տենց կանտովկաները ինչպես է։ Տեսեք, Մի քիչ տանում եք դեպի այն կողմ, որ հավաքագրված Տեսեք, շատ շատ կարևոր հանգամանք եք ասում։ Ես կուզեմ եւս մեկ անգամ շեշտել, որ մեր մինչ ազգային ժողով գալը եւ ազգային ժողով լինելու պարագայում մեր համար շատ կարևոր, որպեսզի պարոն Ռուբեն Ռուբինյանը հանգամանալից եւ դետալային պատմի այդ հետազոտությունը ինչի մասին, ինչ այսօր արեց ինքը։ Մինչ այդ փորձ էր արել դրա մասին պատմել, որոշակի դետալներ թաքցնելով, եւ մեր հիմնական հարցի նպատակը եղել է նրանում, որ ստիպենք Ռուբեն Ռուբինյանին հանրության հետ անկեղծ լինի։ Ինձ նման հարց հնչել է, այսինքն հիմա դուք տալիս եք, ես անկեղծ պատասխանում եմ, իսկ մինչ այդ էլ չեմ թաքցրել իմ կոնֆերանսի շրջանակներում ադրբեջանցիների հետ հանդիպել։ Մենակ չէ, Հայաստանից խումբ է գնացել, Ադրբեջանից խումբ է եկել, վրացական խումբ էլ է եղել։ Այսպես մանրամասն պարզ։ Դուք Ռուբինյանին մեղադրում եք ընդամենը իր ուսումնասիրությունը թաքցնելու համար, թե դուք նաև Թուրքիայի հետ կապերի, շփումների հետ կապված այլ եզրահանգումներ ունեք։ Մեզ մեր հարցերի նպատակը կայանում է նրանում, որ հաշվետվողականությունը հանրության հետ առաջինը, հաշվետվողականությունը հանրության հետ ավելի պարզ լինի եւ ուղիղ լինի, առանց մանրուքները թաքցնելու, եւ երկրորդը մեզ հուզող հարցերը, որոնք մեզ համար անհանգստություն են առաջացնում, մեզ ընտրողների համար անհանգստություն են առաջացնում, բարձրաձայնենք, որի հետևանքով կունենանք պատասխան, կհասկանանք արդյոք ունենք ճիշտ կանխատեսում, թե ոչ։ Իսկ գոհացրեց պատասխանները Ռուբինյանը։ Սպասենք ընթացքին, Ամալե ջան, շնորհակալ եմ։